Հարգելի մեր պարոն վարչապետ, ուղղակի կոչով խնդրում ենք, դիմում ենք, աղաչում ենք, վերջ տվեք այս ամենիչին։ Այսօր հիմնական որոշում ընդունեք, եթե Լիդիան աշխատելու է, աշխատի, եթե ոչ, փակեք, պետք է ժողովուրդը դուրս գան իրար դեմ թշնամի, մեկը մեկի դեմ դուրս եկած, մեկը մեկին թշնամի, բարև ես տալիս, չես իմանում ինչ պատասխան ստանաս, ժուր են գալիս քեզ, քիչ ամնում ես իմ ինչ անեն, ուղղակի ահավոր է, եւ ամիսօր կտան իրար կսպանեն, այս ամբողջ մեղքը ում վրա կարելի է բարձել։ Եթե բացվելու է, պետք է բացվի, որովհետև մենք աշխատանք ենք ուզում, որ բոլորն աշխատեն, ապրեն։ Իսկ ինչ վերաբերվում այս ապօրինություններին, կռիվ Դավին, թե համացանցով ասում են, թե Արունա հեղվելու, որ կոմի մատնել փուշ մտնի, մեր բոլորի սիրտը ցավալու է։ Այսօրվա դեպքերի վերաբերյալ կառավարությունը պետք է որոշի, կառավարությունը չի որոշում, ժողովրդը իրար են ուտում։ Ինչ է սա նշանակում։ Երկիր է, իրավական երկիր է, թե ինչ է։ Կառավարությունը պետք է այս հարցին որոշում տա։ Արդեն այս հարցը դպրոց է մտել, երեխեքն են իրար ուտում։ Ժողովուրդը մեկ-մեկին թշնամի է դարել արդեն։ Չունենք ոչ մի բան, ապրելու հնարավորություն չկա։ Երեխեքը ջահել-ջահել սովորած, ոչ մի աշխատելքի տեղ չկա։ Աշխատել եմ ես Լիդիան Արմենիայում հիմը դնելուց մինչև վերջ։ Այս պահի դրությամբ չգիտեմ ոնց պահեմ իմ ընտանիքը։ Վարկերի տակ եմ, պարկերի տակ եմ, պարկով ալյուր չեն տալի, ոչ ոք։ Հովի վծուն եմ անում, ես պահի դրությամբ, ձմեռն եկավ, ես ոնց հոսանքի փոխտամ, ես ոնց ալյուր առնեմ, խնդրեմ եմ, ես հարցը լուծում տանք։ Էն դոմիկնեքը պետքա շուտ համ բրշուպրտվել, հիմիկին չեն ուզում հրացին են, թողանին ժողովուրդ աշխարդ են։ Իզուր տեղը մեր այս ժողովուրդը մնացին անգործ, ապօրին ձևով, ոչ մեկն էլ չհասկացավ, թե ինչն էր պատճառը։ Գնդեվածում կա 250 տուն, որից 210-20 տունը լրիվ համաձայն են, որի ապացույցը ստորագրություններն են։ Էսի խաղապետության դեմ, էսի մեր կառավարության դեմ է։ Եթե ժողովուրդը որոշումը օրենք պիտի ստեղծի, ինքը ղեկավարի, ինքը կառավարի, մեր համար ինչի համար կառավարությունը այսօր նստած պարակ։